Ֆորտունա հեռուստաընկերության եթերում տեսադաշտն է բարև ձեզ։ Յուրաքանչյուր ոք պայքարում է իր գեղեցկության եւ գրավչության համար, որովհետեւ գեղեցկությունը սահման չունի եւ միշտ ենթակա է կատարելագործման։ Այսօր մեր տեսադաշտում մարդիկ են, ովքեր նպաստում են մեր գեղեցկության կատարելագործմանը։ Շտապեմ ներկայացնել նրանց։ Ավանտա լազեր բժշկական կենտրոնի գլխավոր բժիշկ Լիլիթ Թումանյան եւ նույն կենտրոնի մասնագետ բժիշկ Գայանե Ղաբուզյան։ Հարգելի հեռուստադիտողներ, նշեմ, որ իմ հյուրերը եկել են Երևանից, որպեսզի ձեր ուշադրությանը ներկայացնեն կոսմետոլոգիայի ողջ զինանոցը իր առողջության, գեղեցկության ծառայություններով հանդերձ եւ ողջունում եմ ձեզ մեր տաղավարում, շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր հյուրընկալվել եք մեզ մոտ եւ քանի որ Երևանից եք եկել, շտապեմ նաեւ բարիգալուս մաղթել եւ հարց ուղղեմ, արդյոք հավանում եք մեր քաղաքը եւ ինչպես եք զգում այստեղ ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար, շատ մեծ հաճույքով մենք ընդունեցինք ձեր հրավերը եւ շտապեմ ասել, որ ես ամենևին էլ հյուր չեմ Վանաձորում, ես ծնունդով Վանաձորից եմ եւ բավականին երկար ապրել եմ այս քաղաքում եւ սա է իմ ավելի հարազատ քաղաքը։ Ես դեռևս հյուր եմ ինձ զգում Երևանում, իսկ մեր բժշկուհին Երևանից է։ Բնությունը հոյակապ է, շատ գոհ եմ, շատ լավ ընդունելություն է ձեր կողմից նաեւ։ Լավ, մենք ավելի ուրախ ենք դրա համար եւ այսօր մեր հաղորդման շրջանակներում խոսելու ենք Ավանտա բժշկական կենտրոնի մասին, ինչ գործունեություն է ծավալում, ինչ ծառայություններ է մատուցում ժողովրդին եւ առհասարակ ինչ յուրահատկություններ ունի եւ միանգամից հարց, ինչու Ավանտա, ինչ նշանակություն ունի անվանումը, հա, ինչ է նշանակում Ավանտա։ Ուրեմն կենտրոնը հիմնադրվել է արդեն 10 տարուց ավելի է, 11-րդ տարին է ենք 11 տարեկան շուտով դառնում եւ անվան ընտրությունը իրոք պատահական չի եղել։ Ավանտա թարգմանաբար լատիներենից նշանակում է առաջ եւ մենք կենտրոնը հիմնելով առաջին մեր կենտրոնը, որը ատամնաբուժական կենտրոնն էր առաջինը Երևանում, հենց սկզբից մենք մեր նշաձողը շատ բարձր է դրվել եվրոպական եւ միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան կենտրոն եւ դա առ այսօր այդպես է եւ այսօր մենք առանց ավելնորդ համեստ չի հնչի երևի, բայց իրոք մենք բարձր նշաձող ենք դրել եւ առ այսօր բացվող նոր կենտրոնները շատ հաճախ այցելում են մեզ եւ ծանոթանում նոր տեխնոլոգիաների եւ առ այսօր էլ մենք անդադ թարմեցվում է կենտրոնը տեխնոլոգիական բոլոր նվաճումները, որ կան աշխարհում, մեր կենտրոնը ունի համալրված է մեր կենտրոնները արդեն եւ ես ընթացքում ավելի մանրամասն կխոսեմ նաեւ այն տեխնոլոգիաների մասին, որոնք շատ հետաքրքիր կլինեն լսելու անգամ նաեւ մասնագետների համար։ Այսինքն 11 տարի է ինչ կենտրոնը գործում է եւ ի սկզբանե ստոմատոլոգիական առաջինը եղել է ստոմատոլոգիական ծառայությունները Զաքյան 5 հասցեում Երևանում, այժմ արդեն 6 կլինիկական կենտրոններ ունենք եւ դրանք արդեն հիմա բոլորը ատամնաբուժական եւ կոսմետոլոգիական կենտրոնների համակցում է։ Այսինքն ընդամենը 1-2 տարի հետո նաեւ բացվեց մեր առաջին կոսմետոլոգիական կենտրոնը, բայց հիմնականում ավելի լազերային կոսմետոլոգիայի մասնագիտացված կենտրոնը, որովհետեւ մինչ այդ լազերային տեխնոլոգիաները Հայաստանում ներկայացված չէին, իսկ դրանք ժամանակակից կոսմետոլոգիայի ամենաէֆեկտիվ եւ ամենաէֆեկտիվ մեթոդներն են եւ արդեն այո Նաև մի քանի տարի առաջ մենք մասնաճյուղ բացեցինք նաև Վանաձորում, դա էլ հենց իմ քանի որ ես ծնունդով Վանաձորից եմ, առաջինը շրջաններից իհարկե մեր ընտրությունը պետք է լիներ Վանաձորը, Լոռվա մարզը։ Եվ արդեն բժիշկ Ղաբուզյանին հարցնենք, թե ինչ լազերային եւ ապարատային կոսմետոլոգիա է կիրառվում կենտրոնում եւ դա առհասարակ ինչ է ներկայացնում։ Լազերային կոսմետոլոգիայից ունենք առաջատար սարքեր, իդեպ վերջերս Թիֆլիսում մեր կոնֆերանսներ իսպանացի մի շատ առաջատար մասնագետ էր ներկայացնում իր սարքավորումները եւ մենք այդտեղ իհարկե զուգահեռ անցկացրեցինք մեր սարքավորումների հետ, պարզվեց, որ առաջատար սարքավորումների կենտրոն է։ Վերջերս նաեւ ազգային մրցանակաբաշխություն եղավ, բժշկական մրցանակաբաշխություն, որտեղ հնչեց ձեր կենտրոնի անունը։ Ինչ մրցանակ ստացաք, փոքր դրա մասին նաեւ խոսենք։
որ անդրադարձակ, համազգային վստահություն մրցույթն է, որը որ անկախ սոցիոլոգիական հարցումների եւ SMS քվեարկությամբ ինտերնետային կայքում տեղադրված քվեարկության արդյունքով ամբողջ տարի դա լինում է, նոմինացված լինում են մի քանի կենտրոններ եւ ի ուրախություն մեծ ուրախություն մեզ մեր կենտրոնները շահեցին գլխավոր մրցանակը լավագույն բժշկական կենտրոնների ցանց եւ ոչ միայն նաեւ մեր կենտրոնի հիմնադիր տնօրեն Կարեն Գրիգորյանը ստացավ լավագույն բժիշկ իմպլանտոլոգ ատամնային իմպլանտացիայի ոլորտում մրցանակը, ինչպես նաեւ մրցանակ ստացավ կենտրոնը բժշկական տեղեկատվություն ապահովելու համար հասարակությանը, որպես լավագույն տեղեկատվություն ապահովող բժշկական կենտրոն։ Այսինքն մենք միանգամից 3 մրցանակ շահեցինք։ Շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Եվ ինտերնետային կայքի մասին խոսենք։ Ձեր ինտերնետային կայքում ծառայությունների մեջ առանձնացված է նաև զբոսաշրջություն, ճանապարհորդություն, ժամանց, հանգիստ բաժինը, որտեղ կար նաև ստոմատոլոգիական շրջագայություն ու զվարճանք։ Ինչ է սա իրենից ներկայացնում։ Ես անգամ չգիտեի, որ դա ներառված է մեր կայքի մեջ արդեն, որովհետև բոլորովին վերջերս ասեմ, որ մեր կենտրոնները բավականին շատ դեսպանությունների կողմից տենդերներ ուրեմն հաղթել է որպես իրենց սպասարկող կենտրոն, բժշկական կենտրոն եւ հավանաբար այդ եւ դրսից որոշակի կազմակերպություններ տուրիստական հետաքրքրություն հայտնեցին բժշկական туриզմի ոլորտում աշխատանքներ ծավալելու եւ այժմ այդ ուղղությամբ արվում է մեծ աշխատանք, քանի որ ատամնաբուժական եւ ընդհանրապես կոսմետոլոգիական туриզմը շատ ընդունված է, հատկապես ատամնաբուժականը, քանի որ Հայաստանը համարվում է շատ նպաստավոր դրա համար, քանի որ ունենք լավ մասնագետներ, ունենք արդեն լավ հագեցված կենտրոններ եւ բարձր որակավորման բժիշկներ, իսկ գները շատ ավելի մատչելի են, քան դրսում։ Եվ այժմ ուղղակի դա չի վերաբերվում մեր սփյուռքահայերին, որոնք միշտ էլ հաճախել են բժշկական մեր կենտրոնը շատ ծանրաբեռնված է նման սփյուռքահայ մեր հայրենակիցներով։ Հիմա արդեն խոսքը գնում է օտարազգի մարդկանց համար, որոնք ուղղակի ճամփորդությունը զուգորդում են նաև ատամների հետ կապված խնդիրների լուծմամբ։ Եվ դա ինչ որ պաշտոնական արդեն երանգ է ստանում եւ դրանով շատ զբաղվում է նաև մեր կենտրոնը։ Դա ոչ միայն մեր կենտրոնի համար է արվում, այլ ամբողջ որ տարածաշրջանը ունենա այդ համբավը, քանի որ ներկայումս նման ճանաչված երկրներ են համարվում ավելի շատ Մեքսիկան, որոշ երկրներ, որտեղ այդ բժշկական туриզմը շատ զարգացած է։ Կենտրոնում ինչպիսի հիվանդություններ եք բուժում, հատկապես եթե առանձնացնենք մաշկայինը, հա, ինչ հիվանդություններ որ ձեր կողմից Մաշկային ցանկացած խնդիրներ, այսինքն ակնե, մաշկային տարբեր ախտահարումներ, այսինքն մեր կենտրոնում աշխատում են հիմնականում մաշկաբաններ, կատարվում է բոլորին վերջերս բացել ենք պոդոլոգիական կաբինետ, որը հագեցված է նույնպես վերջին սերնդի սարքավորումներով եւ դեղորայքներով, ոտքի ձեռքի եղունգների ախտահարումների սնկային դեֆորմացիաների բուժման եւ դա իրոք Հայաստանում շատ զարգացման տեղ ունի եւ պացիենտներ շատ ունենք եւ ծառայությունը լիարժեք չի մատուցվում մեր երկրում եւ արդեն ունենք բավականին զբաղված կաբինետ, ցավոք դա չունենք մենք Վանաձորում, բայց ունենք մենք մարզերից նաեւ հաճախորդներ։ Բուժական ավելի շատ վերջերս նաեւ համալրվել է կենտրոնը խալերի դիագնոստիկայի հետ կապված սիասկոպիայի սարքավորմամբ, որը թույլ է տալիս դիագնոզել առանց որևէ վնասման, ուղղակի սարքը տեղադրվում է եւ լուսային ազդակ է արձակում եւ ամբողջ շերտերով տեսնում է խալի անոթավորումը, խորությունը մաշկի մեջ ինչքան է խորանում եւ արդյոք դա պետք է հեռացնել, թե պետք է այդ խալը բարբերաբար հետեւել եւ շատ դեպքերում հայտնաբերում ենք պատահաբար շատ լուրջ գոյացում
միջոցություններ, որոնք հեռացման ենթակա են։ Ու եւ կատարվում է բացի դիագնոստիկայից նաեւ կատարվում է հեռացում էլի լազերային սարքավորումների միջոցով, որը թույլ է տալիս անգամ ամենամեծ խալերը հեռացնել գրեթե առանց սպիի գոյացման, քանի որ լազերի հատումը, որը հատում է լազերը, այդ դեպքում մաշկի վնասում շատ տեղի չի ունենում եւ գրեթե սպի չի մնում։ Բավական հետաքրքիր է խալերի դիագնոստիկան, այսինքն բոլոր տեսակի խալերի հետ առնչվում է եւ կարող եք հեռացնել։ Այո, նախկինում էլ մենք հեռացումներ շատ կատարել ենք, ուղղակի ավելի ապահով լինելու համար շատ ավելի ապահով ենք զգում, երբ որ նախապես գիտենք դա ինչ է, քանի որ միջև այդ ավելի կույր է եղել եւ այդպես էլ կա շատ կենտրոններում հեռացնում են եւ բիոպսիա անելուց հետո, այսինքն լաբորատոր դիագնոստիկայից հետո նոր գնահատում են արդյոք ճիշտ էր հեռացված, թե սխալ էր հեռացված, թե պետք է ավելի մեծ ծավալով հեռացվեր խալը եւ հետո շտկումներ է արվում։ Այս դեպքում ուղղակի վիրաբույժը արդեն կանխավ իմանում է ինչի հետ գործ ունի եւ ավելի գրագետ է մոտեցումը լինում։ Եվ մենք ունենք նաև բաժին, որտեղ առանձնացված են հարցեր հենց հեռուստադիտողների կողմից, հեռուստադիտողներն են ուղղում այս հարցերը ձեզ։ Երևի թե Վանաձորում գործում է ձեր ծառայություններից մեկը ավանտան լազերը եւ դրա հետ է կապված, որ հարցերի ուղղվածությունը հիմնականում լազերային էպիլյացիային է վերաբերվում եւ արդեն բժշկուհի Ղաբուզյանին պետք է խնդրենք, որ պատասխանի այսպիսի հարց. Արդյոք լազերային էպիլյացիան վնասակար չէ մարդու առողջությանը։ Միջև այդ հարցին պատասխանելը նշեմ, որ սարքավորումներից լազերային ունենք բացի լազերային էպիլյացիա, ունենք պիգմենտների հեռացում, դա էլ է մտնում այդ ցանկի մեջ, մաշկի հետ կապված խնդիրների եւ մազանոթների հեռացում, նաեւ երիտասարդացում մաշկի տարբեր եղանակներով սարքավորումների միջոցով երիտասարդություն, նաև կա պիլինգներ, մեր մաշկաբանները նյութերի միջոցներով արդեն կարող են երիտասարդացումը կատարել, մաշկափոխություն է տեղի ունենում եւ մաշկը լազերային հղկում, շլիֆովկա, լազերային սպիների հարթեցում, նաև ստրիերի կարգավորում, ավելի հարթեցում տեղի ունենում սարքավորումների միջոցով։ Այսինքն երկու եղանակով է կատարում, սարքավորումների, լազերային սարքավորումների միջոցով են հեռացվում պիգմենտները, սպիները, նաև հարթեցումը եւ կա միջոցների, տեղամիջոցների դա արդեն մասնագետը ինքն է ընտրում։ Ինչ վերաբերվում է լազերային էպիլյացիայի վտանգի վնասի այդ հարցին պատասխանեմ, որ լազերը դա իրենից ներկայացնում է ինֆրակարմիր լույս։ Այսինքն սարքը աշխատում է լույսի սպեկտրի կոնկրետ ինֆրակարմիր տիրույթում։ Այսինքն մարդու վրա ազդում է ուղղակի լույս լամպոչկայի, այսպես ասած, խտացված եւ ուղղություն ունեցող լույսը։ Մազի գունանյութն է կոնկրետ կլանում եւ մազի գունանյութը այստեղ նպատակային գունանյութ է։ Այսինքն մազի գունանյութը ավելի շուտ է, ավելի արագ է կլանում այդ լազերային լույսը, քան թե մաշկի։ Մաշկը չի հասցնում ուղղակի կլանել եւ այդ պատճառով այրվածքներ չի տեղի ունենում մաշկի։ Այսինքն մազը արագ կլանում է, մազի գունանյութը կլանում է լույսը, վերածում է ջերմության, հասցնում է մազարմատին։ Մազարմատով վերջանում է գունանյութը եւ վերջանում է լազերային ազդեցությունը, լազերի լույսի ազդեցությունը մազի վրա։ Այդ պատճառով, որ կոնկրետ գունանյութն է կլանում, իսկ մազարմատը գտնվում է մաշկի հաստության մեջ։ Այսինքն մաշկից են կողմ լազերային լույսը չի ազդում, չի թափանցում ավելի խորը շերտերին։ Այդպես որ պատկերացրեք, որ կլանեց մազը, հասցրեց մազարմատին, դրանով ազդեցությունը վերջանում է։ Մազարմատը հասնելու պես ջերմության, այսինքն լույսը վերածվում է ջերմության եւ գունանյութի միջոցով։ Եվ ոնց որ ասած մահանում է մազարմատը, արդեն դառնում է օտար մարմին մաշկի համար։ Մաշկը կրճատվելով իր միջից դուրս է մղում այդ օտար մարմինը եւ այդպես կայանում է բուժում։ Այսինքն
դա ավելի բուժական պրոցեդուրա է, քան թե կոսմետիկ։ Դրանով տարբերվում է ֆոտոէպիլյացիա։ Ֆոտոէպիլյացիան ավելի կոսմետիկ միջոցառում է, իսկ լազերային բժշկական։ Բուժվում է հիպերտրիխոզը, այդպես դիագնոզ։ Հիպերտրիխոզ, այսինքն գերմազակալումը բուժվում է լազերային լույսի միջոցով։ Չի կարող վնասակար լինի, որովհետև ավելի խորը շերտերին չի թափանցում, կոնկրետ ազդում է մազի վրա։ Եվ անգամ եթե թափանցեր, լազերը ամբողջ աշխարհում ուղղակի շատ բարձր պահանջարկ ունեցող բժշկական սարքավորումներ են, դա եւ վիրաբուժության մեջ տարբեր կտրող գործիքներ, այսինքն լազերային տեխնոլոգիաները այսօր համարվում են հիթային, այսպես ասեմ, հա, բժշկության մեջ եւ ընդհանրապես եթե սարքավորումը ցանկացած սարքավորում բժշկական ունի FDA կամ CE սերտիֆիկացիա, որոնք ամերիկյան եւ եվրոպական սարքերի եւ դեղանյութերի վերահսկման, որակի վերահսկման սերտիֆիկացիան է։ Եթե ուղղակի նշված է FDA կամ CE մարկա, ուրեմն սարքը որևէ վնաս չի կարող հասցնել եւ դա համարվում է ոսկե ստանդարտ տվյալ բուժման համար։ Այս դեպքում մեր կոնկրետ Վանաձորի սարքը ինքը Candela ամերիկյան ֆիրմայի ոսկե ստանդարտ ճանաչված ամբողջ աշխարհում մազահեռացման լավագույն սարքերից է։ Նույն տիրույթում իդեպ աշխատում է հեռակառավարման վահանակը, այդ ֆոտոէլեմենտներով այդ դուրը, որ բացվում է սուպերմարկետների կամ ուրիշ ասենք դրանից չենք վախենում, եթե անընդհատ մենք գտնվում ենք այդ լույսի տակ, ինֆրակարմիր եւ լազերային լազերի միջոցով նաեւ իհարկե վիրահատություններ, ինչպես նշվեց Լիլիթ Դարտաշեսովնան, կատարվում է աչքի վիրահատություններ, անոթների, սրտի վրա, եթե վտանգավոր լիներ աչքը այնքան փրխուն օրգան է, հաստատ չէր արվի, չէին կարողանա ուղղակի։ Բժշկի Ղաբիզյան, դուք ձեր պատասխանի մեջ նաև անդրադարձաք մեր հեռուստադիտողի հաջորդ հարցին, ինչ վերաբերվում էր տարբերությանը լազերային էպիլյացիայի եւ ֆոտոէպիլյացիայի, եւ հեռուստադիտողը հարցրել էր, թե դուք ինչ խորհուրդ կտաք։ Եթե ավելի մանրամասնենք, հա, այլ ինչ տարբերություն կա այս երկու էպիլյացիաների միջև։ Ես կներեք ընդհատում եմ բժշկուհին մեր երևի երկարատև աշխատող բժիշկներից է, շատ պատրաստված եւ իդեպ փորձ ունի նաեւ աշխատելու այլ սարքերի հետ, եւ երևի ամենալավը դուք կպատասխանեք այդ հարցին։ Գիտեք, այդ ֆոտոէպիլյացիան ես ինչպես ասեցի, ավելի կոսմետիկ միջոց է, այսինքն վերացնում է, բայց չի շերտը, մազաշերտը կարող է ժամանակավոր վերացնի, բայց նորից ու նորից կաճի մազը։ Իսկ լազերային էպիլյացիան դա ավելի բուժիչ է։ Եվ ֆոտոէպիլյացիայի լույսը այդ պատճառով, որ ինքը ցրված է, ավելի քիչ կառավարելի է։ Լազերային էպիլյացիայի միջոցով ավելի շուտ, երբ որ գալիս է հաճախորդը, անհատական մոտեցում է լազերային սարքը այդ հաճախորդի հանդեպ, այսինքն ըստ մազի կոնկրետ, ըստ մաշկի որակի ընտրվում է ծրագիր անհատական այդ կոնկրետ հաճախորդի համար։ Ֆոտոէպիլյացիան այդ հնարավորությունը չունի։ Ընդհանրապես ճիշտ չի համեմատել անգամ, որովհետև դրանք տարբեր հարթություններում առաջարկվող ծառայություններ են։ Ֆոտոէպիլյացիան ամբողջ աշխարհում ընդունված սալոնային, այսինքն ծառայություն է, այո, եւ ավելի հաճախ են կարծեմ այցելությունները, յուրաքանչյուր 23 շաբաթը մեկ տևողությամբ, լազերային էպիլյացիան արվում է մոտավորապես 2 ամիսը մեկ ինտերվալով եւ ընդհանրապես համարվում է բժշկական պրոցեդուրա եւ դրա համար անհրաժեշտ է, որ աշխատի մասնագետ, բժշկական ունենա համապատասխանաբար լիցենզիա, այսինքն կլինիկայի պայմաններում է դա արվում։ Հեռուստադիտողի հաջորդ հարցը հետևյալն է. արդյոք դեռահասների եւ հեղիներին թույլատրվում է լազերային էպիլյացիա եւ կան որոշակի հակացուցված դեպքեր, հա, որ դեպքերում է հակացուցվում լազերային էպիլյացիա։ Դեռահասներին 14 տարեկանից է ընդհանրապես կատարվում, ոչ թե այն պատճառով, որ լազերային լույսը վտանգավոր է օրգանիզմի համար, այլ այն պատճառով, որ ուղղակի դեռ հասունացման շրջանում չի կարգավորվել հորմոնալ ֆոնը այդ երեխայի աղջկա, ասենք,
Երբ որ կարգավորվի այդ ժամանակ մենք արդեն կատարվում է էպիլյացիան։ Ինչ պատճառով չի, որովհետև կարող է ուղղակի ոչ էֆեկտիվ լինի, արդեն, եթե կարգավորված չի հորմոնալ ֆոնը, մենք կարող է հեռացնենք մազերը, հետագայում եթե տեղաշարժ լինի այդ անձի մոտ դեպի տղամարդու հորմոններ, այդպես լինում է, անպայման տեղաշարժ կատարվում է ու ոչ ոք չգիտի որ կողմ կգնա, ժառանգապար իհարկե ժառանգությունը նշանակություն ունի, բայց բոլոր դեպքերում հայտնի չի որ կողմ կգնա տեղաշարժ։ Եթե դեպի տղամարդու հորմոններ գնա, ավելի դոմինանտ լինի, դա մեր արած գործը ոնց որ ասած ջուրն է լցվում, նորից վերականգնում է։ Իսկ այսպես արդեն հայտնի է լինում 14 տարեկանից, երբ որ այդ հորմոնալ ֆոնը կարգավորված է, արդեն հայտնի է բուժման միջոցով կընթանա կարգավորման հորմոնալ ֆոնը, թե եթե ամեն ինչ նորմալ է, մենք հանգիստ կարող ենք աշխատել եւ մազաթափությունը տեղի կունենա, նոսրացումը տեղի կունենա։ Իդեպ բացի դրանից, որ նոսրացում է տեղի ունենում, նաեւ մազի վերածումը դեպի աղվա մազ, այդ էլ է մտնում արդեն էֆեկտիվության այդ սահմանների մեջ։ Լազերային էպիլյացիայի արդյունքը որքան ժամանակում է տեսանելի։ Լազերային սովորաբար ասում ենք 7-ից 8 այցելում միջինը, կան մարդիկ մոտ որ 3 անգամից հետո արդեն ամեն ինչ 50% արդեն նոսրացում տեղի ունենում, կա որ ավելի շատ այցելություններ է պետք։ Միջինը 7-ից 8 անգամ շատ անհատական է, պատկերացրեք նույնիսկ նույն մարդու մոտ աջ եւ ձախ կողմը ուշ-ուշուտ է վերանում։ Աջ կողմը իներվացիայի եւ արյան շրջանառության հետ կապված ավելի խիտ է, ավելի ուշ է անցնում։ Նույն հատվածում աջն ու ձախը տարբերություն է տալիս նույն մարդու մոտ, այնպես որ դժվար է ասել։ Միջինը ասում ենք 7-ից 8։ Նայած ինչ հատված է, շատ մեծ նշանակություն ունի մաշկի հաստ բարակ լինելը, այսինքն արմատի մակերեսային գտնվելը կամ այդ արմատի խորությունը մեծ նշանակություն ունի։ Հակումը, այդ նույն այդ տեղաշարժը հորմոնալ, եթե տարբեր մակարդակներով, խանգարումներ կարող է լինեն ձվարանների, մակերիկամի, վահանաձև գեղձի, հիպոֆիզի մակարդակով խանգարումներ, եթե այդ ամեն ինչը չկա, շատ իրոք շուտ վերանում է, այդպես։ Եվ հեռուստադիտողներին շատ է հուզում նաև հետևյալ հարցը, կան դեպքեր, երբ լազերային էպիլյացիան արդյունավետ չի լինում։ Նույն այդ նոր ասեցի, եթե խանգարումներ կա, եթե զուգահեռ չի բուժվում, այդ դիսբալանսը հորմոնային, իհարկե մենք էպիլյացիան կատարում ենք հորմոնների ազդեցության տակ տղամարդու հիմնական վերականգնվում է այդ մազակալումը։ Գիտեք, մաշկի մեջ կան մեծ թվով քնած մազարմատներ, որտեղից են հայտնվում մազերը դեմքի վրա, հանկարծակի։ Ուղղակի այդ հորմոնալ տեղաշարժը արթնացնում է քնած մազարմատները։ Այդ պատճառով զուգահեռ բուժման հետ միասին, եթե դա հիվանդության պատճառ է, շատ էֆեկտիվ է զուգահեռ, երբ որ բուժում է կատարվում եւ լազերային էպիլյացիա, որովհետեւ նույնիսկ եթե բուժվում են, հենց այնպես մազերը չեն թափվի, անպայման զուգահեռ է պետք բուժվել եւ կատարել լազերային էպիլյացիա։ Պատկերացրեք, շատ հաճախորդներ մեզ ասում են, իսկ դուք գարանտիա տալիս եք, որ մազակալումը ի վերջո իսպար կվերանա։ Իհարկե չենք կարող, որտեղ մարդը օրգանիզմ է, ֆիզիոլոգիական պրոցեսներ է կատարվում։ Շատ անգամ ուղղակի ստրեսը կարող է հանգեցնի մազերի հայտնվելու։ Նույն հորմոն կա պրոլակտին, դա ստրեսի հորմոն է։ Եթե բարձրանում է տիտրը օրգանիզմի մեջ, պրոլակտինի, այդ հուզմունքի, ստրեսների ոչ բոլորի մոտ, բայց նայած օրգանիզմ անհատական է եւ այդ կարտնացնի այդ քնած մազարմատները։ Այնպես որ իսկ եթե ամեն ինչ նորմալ է, իհարկե տարիներ շարունակ, մենք 11 տարի գոյություն ունի ավանտան եւ ունենք հաճախորդներ, որ ասենք թե դեմքից անցել են ուրիշ մարմնի հատվածների, մանավանդ որ ավելի արագ է մարմնի վրա ազդում, մարմնի վրա ավելի արագ է անցում, ուզում եմ ասեմ, արդեն այն հատվածները, որ իսպար վերածվել է,
մազակալումը չեն վերականգնվել։ Այդքան տարիների իրանք անցնում են մի հատվածից մյուս հատված։ Ուղղակի ունենք մենք նաև հաճախորդներ, որոնք շատ ավելի մեծ երկար տարիներով նույն հատվածի համար կարող են գալ, նախապես իմանալով իրենց խնդիրը կամ չեն դիմում համապատասխան բժշկի կամ բուժման, կամ ոչ էֆեկտիվ, ոչ արդյունավետ, ոչ ճիշտ տեղում են բուժվում, ուղղակի իրենց զգուշացվում է, խորհուրդ է տրվում չանել, որովհետև դինամիկա չի նկատվում իրենց մոտ դրական, ուղղակի այդ մարդիկ էլ գնահատում են այն կոսմետիկ էֆեկտը, որ ուղղակի իրենք 2-3 ամիս առանց մազերի են լինում, քանի որ դա իրենց համար լուրջ խնդիր է եւ փոխարենը սափրելու կամ ինչ որ այլ միջոցների իրենք ձերբազատվում են այդքան ժամանակով։ Եթե եմ ասում, դրանք շատ ավելի քիչ թվով հաճախորդներ են, բայց դրանք բոլորը գիտեն այդ մասին, արդեն զգուշացված են եւ ուղղակի արդեն իրենց համար դա կոսմետիկ միջոցառում է։ Բժշկուհի, ուզում եմ ասեի, որ կա տոկոս, ինչ որ մի տոկոս որ մազերի, որոնք որ անոմալ աճում են, այսինքն ճարպային շերտում է գտնվում մազարմատը կամ շատ երկար ճանապարհով են ծուր գալիս, հատկապես այն հաճախորդների մոտ, ովքեր որ նախորոք հանել են կամ թելի միջոցով կամ ոսկի միջոցով, հակառակ աճի ուղղությամբ դա հանվում եւ հետո հետագայում այդ մազը աճում է, սկսում է աճել ոչ ճիշտ ճանապարհով եւ ոչ մի էպիլյացիայի տեսակ այդ մազի վրա չի ազդի, ոչ ասեղայինը, որտեղ չի թույլ տա խորությունը այդքան չի կարելի խորոմտնել, ոչ լազերայինը, որ ասենք այդ ալիքը չի հասնում մազարմատին, դա անոմալ աճող մազեր են եւ իհարկե այդ մազերի վրա միայն կոսմետիկ ինչպես նշվեց, հաճախորդը արդեն նախորդ գիտի, որ այդ մազերը ենթակա չեն էլ, բայց բոլոր դեպքերում վերածվում են աղվամազի, կան հաճախորդներ, որոնք որ համաձայն են աղվամազի, երբ որ արդեն աղվամազի է վերածվում, այդ մազերի վրա ուշադրություն չեն դարձնում, կան հաճախորդներ, որ դիսկոմֆորտ են զգում, նույնիսկ աղվամազի այդ գոյության պատճառով, եւ իրանք գալիս են իր կյանքի ընթացքում այդ 3-4 ամիսը մեկ գալիս են վերացնելու այդ մազերը եւ հղիների վերաբերյալ հարցեր ինչ է իհարկե մենք աշխատում ենք չանել հղիների էպիլյացիան անել այդ լազերային միջոցով ինչի համար ոչ թե որովհետեւ դա վտանգ է կամ վնաս է այլ եթե անկախ մեր լազերային միջամտությունից իրանց մոտ բարդություններ լինեն հղիության հետ կապված անպայման կվերագրվի լազերին դրա համար աշխատում ենք չանել բայց ունենք հղիներ կոնկրետ, որ գիտենք, որ այդ գիտակցաբար են մոտենում, գիտեն, որ բացարձակ վնաս չի եւ հանգիստ մենք այդ մարդկանց ում վրա որ վստահ ենք, որ իրանք տեղյակ են վնաս չի, անում ենք։ Ճիշտ է ձեր խոսքում նաև անդրադարձակ, որ մաշկին վնաս չի լինում լազերային էպիլյացիայի դեպքում, բայց այնուամենայնիվ հչեցնեմ այս հարցը եւս հեռուստադիտողի կողմից, արդյոք մաշկը չի այրվում Արդեն նշեցիք, բայց կարող եք եւս մեկ անգամ փաստել։ Ուրեմն կա գունանյութ, իհարկե, դա մազի գունանյութն է եւ մաշկի գունանյութն է։ Մազի գունանյութը նպատակային գունանյութ է լազերի համար, այսինքն թիրախ է եւ ավելի արագ է կլանում Այնքան արագ է կլանում վարկյանների 100-երորդական այդ ժամանական ընթացքում, որ մաշկի գունանյութը ուղղակի չի հասցնում, այնքան արագ է կլանում մազի գունանյութը, որ մաշկը մնում է անվնաս եւ բացի դրանից մենք ունենք սառեցման համակարգ, այսինքն զուգահեռ լազերային էպիլյացիայի լազերի ազդեցության զուգահեռ ֆրիոնի միջոցով, այսինքն սառեցման համակարգի միջոցով սառեցվում է մաշկը եւ այդ պատճառով ոչ մի այրվածներ չի լինում։
տեղի ունեն։ Բժշկուհի Թումանյան, ընթացքում մենք բացիկ անդրադարձանք նաև երիտասարդացման ուղղված ներարկումներին, կխնդրեմ խոսենք այս մասին, հա, կենտրոնում ինչ ներարկումներ են կատարվում, որոնք նպաստում են այսպես երիտասարդացմանը։ Այսպես ընդհանրապես երիտասարդացման համար ունենք շատ տարբեր միջոցառումներ, ասած բժշկուհին լազերային հղկումից, որը ուղղակի թույլ է տալիս մանր միջին կնճիռներից ազատվել, ուղղակի պրոցեդուրան բավականին տրավմատիկ է եւ ենթադրում է մի քանի օր մարդուն ուղղակի տանից չբացակայել եւ դա արվում է ոչ ամառային շրջանում, այսինքն պետք է արև շատ չլինի ակտիվ, քանի որ կարող է լինել ինչ որ պիգմենտացիաներ, արվում են տարբեր քիմիական պիլինգներ, մեխանիկական, բայց նաև շատ կենտրոնը խորը զբաղվում է ներարկումներով, այսինքն ներարկումների միջոցով կնճիռների հարթեցմամբ։ Դրանք ինչպես ֆիլերներն են, այսինքն գելերը, որոնք որ ուղղակի լցվում են մաշկի տակ համապատասխան խորությամբ եւ բարձրացնում են կնճիռը, ծավալ են տալիս, այսինքն բոլոր այն դեպքերում, երբ որ կա ծավալի պակասեցման խնդիր, իսկ կնճիռը ինքը ծավալի անգում է, այդ գելերի միջոցով բարձրացվում են կնճիռները, դրանք քիչ շրթային, ճակատի հորիզոնական, աչքերի կողմ տեղակայված, շուրջը տեղակայված կնճիռներն են, ինչպես նաև միմիկական կնճիռները, որոնք որ բուժվում են բոտոքսի ներարկումներով։ Բոտոքսի ներարկումը դա մկանները թույլատնելով բերում են մաշկի հարթեցման, այսինքն դա պետք է անել պարբերաբար։ Բացի այդ արվում են նաև փոքր վիրահատական միջամտություններ, ինչպիսին են հատուկ թելերի տեղադրումը, որի միջոցով բարձրացվում են արդեն անկում ապրած, արդեն կախված հյուսվածքները, այսինքն երբ որ օվալը դեմքի արդեն խախտվում է եւ նկատվում են անհարթություն, թելերի միջոցով հատուկ ներծծվող ընդֆորում, դրանք վերջին տեխնոլոգիաներն են, կատարվում է հյուսվածքների բարձրացում։ Այդ թելերը փոխարինում են պլաստիկ վիրահատությունները, դեմքի լիֆտինգի, իհարկե միջին տարիքում ավելի։ Այսինքն այդ վիրահատությունները լիֆտինգի հետ կապված կարելի է տասնյակ տարով հետաձգել իրականացնելով ավելի փոքր ինվազիվ միջամտություններ, ինչպիսին են այդ ներարկումները, թելերի տեղադրումը։ Այդ ամենը կատարվում է բժշկական զննումից հետո, չէ՞։ Անպայման, արվում է բժշկական հետազոտությունից հետո, արվում է բժշկի կողմից անպայման մաշկաբանի վիրաբույժի համալիր աշխատանքով եւ ունենք բավականին լուրջ արդյունքներ։ Իսկ բժշկական խորհրդատվությունը վճարովի է թե անվճար։ Կենտրոնում հիմնականում բոլոր մասնագիտական խորհրդատվությունները արվում են անվճար են արվում։ Ավանտա բժշկական կենտրոնի մասնաճյուղը Վանաձորում է գործում Ավանտա լազերը, այլ մարզերում կան էլի մասնաճյուղներ։ Առաջինը, ինչպես ասեցի, Վանաձորում ենք ընտրել, կան որոշակի մտքեր մարզերում, ուղղակի ասեմ, որ կոնկրետ այս լազերային սարքավորումները նախատեսված են ավելի մեծ բնակչությամբ տեղամասերի համար, բայց այնուամենայնիվ, քանի որ Հայաստանում այդ խնդիրը շատ արդի է, շատ տարածված է, մազակալման խնդիր շատ մեծ է, իրոք միջազգային նորմերից ավելի բարձր են, խնդիրը կա եւ այո, կան նման պլաններ, ուղղակի քանի որ հստակ չեմ ուզում առաջ ընկնել եւ ինչ որ Իսկ մեր քաղաքում նոր ծառայություններ սպասվում են, թե միայն լազերային էպիլյացիայով պետք է սահմանափակ։ Էլի եմ ասում, քանի որ լազերային սարքավորումները շատ բարձր արժեք ունեն եւ ենթադրում են որոշակի բնակչություն, որոշ սարքավորումներ այստեղ ունենալը ուղղակի իմաստ չի ունենա։ Մենք ունենք շատ հաճախորդներ, որ այստեղի մեր կենտրոնից ուղղակի տեղեկանալով մեր ծառայությունների մասին հաճախում են Երևանի մեր մասնաճյուղ, բայց կան մտքեր որոշ ծառայություններ, ինչ որ պարբերականությամբ հրավիրենք մեր Երևանի բժիշկներին եւ իրականացնենք նաեւ այստեղ։ Դրա մասին մենք նաեւ ձեր հեռուստատեսության միջոցով տեղյակ կպահենք անպայման Վանաձորի Լորվա մեր հասարակությանը։ Ուղղակի այստեղ կան որոշակի յուրահատկություն, առանձնահատկություններ գնային քաղաքականության տեսակետից, որ ծառայությունները ավելի մատչելի են, քան մեր Երևանի մասնաճյուղ
ճյուղում եւ նորից սպասում են որոշակի փոփոխություններ իհարկե իշահ պացիենտներին։ Այսինքն ծառայությունները Վանաձորում կոսմետոլոգիական ուղղվածության պետք է լինեն, ստոմատոլոգիական ուղղվածության ծառայություններ չեն սպասվում ես։ Էլի եմ ասում, կան մտքեր, որոշակի կտեսնենք եւ առաջինը դուք կիմանաք այդ մասին։ Կոնսուլտացիաները իհարկե հնարավոր են, հատկապես օրտոդոնտիկ ծառայությունների մասին։ Օրտոդոնտիան դա ատամների, ատամնաշարերի եւ կծվածքների ուղղումն է եւ հատկապես մանկական օրտոդոնտիան շատ լուրջ ճյուղ է եւ որը ցավոք զարգացած չէ, ինչպես նաեւ ամբողջ հանրապետությունում, Երևանում, այնպես էլ նաեւ մարզում եւ կան որոշակի խանգարումներ, որոնք կապված են դեմքի կառուցվածքի ոսկրերի ձևավորման հետ, որոնք որ կարիք ունեն շատ վաղ դիագնոստիկայի եւ շատ ավելի փոքր տարիքում միջամտության եւ երբ որ այդ տարիքը բաց է թողնվում, ուղղակի այլևս հնարավոր չէ այդ երեխայի դեմքի հարաչափերը, պրոպորցիաները ուղղել եւ պլանավորում ենք մասնագետի, նաեւ մենք ունենք դրսից հրավիրված մասնագետ, մանկական օրտոդոնտիայի մասնագետ կատարենք ուղղակի կոնսուլտացիաներ, որպեսզի ուղղակի այդ տարիքը բաց չթողնենք, քանի որ ատամների առանձին ուղղելը դա կարելի է կատարել ցանկացած տարիքում, չկա որևէ սահմանափակում այսօր ժամանակակից մեթոդներով, իսկ ծնոտների դիրքերի հետ կապված, դեմքի գեղեցկացնելու հետ կապված կան սահմանափակումներ եւ ուղղակի դրա համար կարծում եմ, որ մեր մանկական մասնագետը կանի կոնսուլտացիաներ մեր կենտրոնում երեխաներին հայտնաբերելու համար եւ ճիշտ բուժում նշանակելու։ Այս օրերի ընթացքում ինչ գործունեություն եք ծավալել մեր քաղաքում եւ դեռ ինչ է սպասվում այս։ Վանաձոր 3 օրով ենք եկել, 2 օր արդեն ընթանում են անվճար կոնսուլտացիաները, եթե հարցեր ունեք, եթե ինչ-որ հուզող ձեզ հարցեր ունեք, խնդրեմ կարող եք այցելեք Ավանդա լազեր այդ մասնաճյուղը մեր Վանաձորի եւ կստանաք բոլոր սպառիչ պատասխանները։ Այսինքն վաղը դեռ կարող ենք Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ Ավանդա լազեր բժշկական կենտրոնը գործում է Բաթումի 4 հասցեում, կարող եք նաև հեռարձայնել 40109 հեռախոսահամարով։ Դե ինչ հարգելիներ, շատ հետաքրքիր զրույց ծավալեցինք միասին, բավականին իրազեկվեցինք ոլորտի հետ կապված։ Եթե ավելացնելու ինչ-որ բան ունեք, խնդրեմ, կարող եք բժշկուհի Ղաբուզյան։ Դուք նաև հարց տվեցիք, ինչ հիվանդությունների ժամանակ չի կարելի, հակացուցված է, դա մաշկային հիվանդություններն են, էկզեմա, պսորիազ, եթե կա, այդ դեպքում, եթե բորբոքումներ ինչ-որ դեմքի վրա կապված տվյալ տեղում չի կարելի անել, կոնկրետ այդ թարախային բորբոքումների մասին է խոսքը, ակնեների մասին է խոսքը, եւ բոլոր հիվանդությունները, որոնք ակտիվ վիճակում են, այսինքն եթե ջերմություն ունի, եթե ինչ-որ մրսածության մնացած դեպքերում կարելի է։ Եղավ։ Շնորհակալություն հրավերի համար եւ հաճելի է շատ։ Մեզ նմանապես հուսով եմ էլի առիթներ կունենանք կհանդիպենք եւ հետաքրքիր զրույց կծավալենք։ Իսկ ձեզ հարգելի հեռուստադիտողներ հիշեցնեմ, որ այսօր մեր տեսադաշտում էին Ավանդա լազեր բժշկական կենտրոնի գլխավոր բժիշկ Լիլիթ Թումանյանը եւ նույն կենտրոնի բժիշկ մասնագետ Գայանե Ղաբուզյանը։ Իսկ ձեզ հարգելիներս մաղթում եմ, որ միշտ գեղեցիկ լինեք, խնամված եւ իհարկե մնաք մեր տեսադաշտում։